Ես հակառակը ձեզ թասիբի եմ գցում, որ գնալով ավելի հետաքրքրանան հարցերը, թե չեն գել եք թալան, մալան, թալանի տակ սկի Նիկոլը չի կարում դուրս գա թալանի, բանա խոսում իշացնում է։ Թալանի համար, ինչ պատժեց, պատժեց թալանի համար։ Պատժեց, պարոն Աշոտյան։ Ինչի համար։ Թալանի համար։ Ինձ պատժեց թալը շատ խնդալու ձևակերպում է։ Ես համաձայն եմ ապրել մի Հայաստանում, որտեղ ես եմ թալան չին։ Այդ կլինի ամենաերջանիկ պետություններից մեկը, ես դες հավաստիացնում եմ։ Բայց եկեք իմ հիասքանչ հարցին։ Հիմա ձեր հիասքանչ հարցին այսպես ասած անդրադառնանք։ Տեսեք, մենք ապրում ենք նախընտրական ժամանակահատվածում, ճիշտ է, առնվազն նախանախընտրական, եթե ավելի ճշգրիտ լինենք տերմինաբանության մեջ, Ռոբերտ ջան։ Նախանախընտրական հատվածում ֆանտոմներ մեկնաբանելը կամ լրատվական կոնստրուկտներ դարձնել օրական։ Բայց քաղաքական տեսակետ է։ Ես չեմ ավարտեցի, տեսեք, տես, ես ինքնիշխանություն կարմիր գիծ է ձեզ համար, իմ անունն է հելը, բայց ես ավելի հանդուրժող եմ, տեսեք, ես լսում եմ და չեմ ընդհատում։ Տարոսը ձեզ, Ռոբերտ ջան,